Նախորդ շաբաթ մենք տեսնում ենք հաղորդագրություն, որ Շիրակի մարզի գյուղերից մեկում դպրոցներից մեկի դասասենյակը անվանակոչվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում զինծառայության մեջ գտնվող սա չի կարևոր հանգամանքը, չնայած նաև կարևոր հանգամանք է բարձրաստիճան պաշտոնյաներից մեկի անունով։ Անկեղծ ասած, այդ վերնագիրը շատ տարօրինակ թված, ընդ որում Շիրակի մարզպետի մասնակցությամբ այդ արարողությունը տեղի ունենում, և հետևյալն է. Տեղի ունեցել մի պրոցես բարձրաստիճան զինվորականի մասնակցությամբ, որից պաշտպանության նախարարը ընդհանրապես տեղյակ չի, գլխավոր շտաբպետը ընդհանրապես տեղյակ չի։ Պրոցես տեղի ունեցել դպրոցում Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը ընդհանրապես տեղյակ չի։ Տեղի է ունենում մարզպետի մասնակցությամբ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը ընդհանրապես տեղյակ չի։ Եվ սա տեղի է ունենում մի պայմաններում, երբ որ այս դահլիճում տասնյակ անգամներ ես խոսել եմ դրա մասին, և Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարն է խոսել այն մասին, որ դպրոցում ամեն անկյուն պետք է ձևավորվի, պետք է բովանդակություն տրվի միայն կառավարության սահմանած ստանդարտների համապատասխան։ Ես ուզում եմ ուղիղ ասել, ես կրթության, մշակույթի և սպորտի նախարարին հանձնարարել եմ, որպեսզի այդ թվում դեյուրե միջոցներով չեղարկվի այդ որոշումը, որովհետև մենք հասկանում ենք, չէ՞, պանդորայի ինչ արկղ ենք բացում, որովհետև Հայաստանում կան տասնյակ գեներալներ, Հայաստանում կան տասնյակ տարբեր գյուղերում ծնված և մեծացած նշանավոր մարդիկ, և այլն և այդպես շարունակ։ Հիմա էլ մենք դպրոցները դարձնում ենք մի այսպիսի մրցակցության առարկա, թե որ դասասենյակը ում անունով կոչի, այն պայմաններում, երբ որ մենք դպրոցների անվանակոչության ստանդարտ ենք սահմանել, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը չի գնացել են կանխավարկածով, որ պետք է գրի, որ դա վերաբերվում է նաև դասասենյակին, դա վերաբերվում է նաև սպորտ դահլիճին, դա վերաբերվում է նաև բուֆետին, դա վերաբերվում է նաև ճաշարանին։ Եվ սա անընդունելի մոտեցում է, և այսպես հրապարակային եմ ասում, և կառավարության նիստում եմ ասում, որևէ մեկը հանկարծ չմտածի այս մի հատ նոր մանը պրոցեսը շարունակելու մասին։ Այդ պրոցեսը պետք է չեղարկվի, և ես դիտողություն եմ անում, նկատողություն եմ անում խիստ և Շիրակի մարզպետին, և գլխավոր շտաբի անձնակազմի կառավարման վարչության պետ գեներալ Գրիգորյանին այս ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բայց էլի եմ ասում, կա պետություն և կա ապապետություն։ Ես թույլ չեմ տա որևէ մեկը, առավել ևս պետական պաշտոնյա, ապապետության տրամաբանության որևէ գործողություն անի, և հետևանքները կլինեն համապատասխան։